Им сүр баярыг дуусард исмэж хэс. Ду сүрд исмэж хэс. Вучмэс висвара. Им сүрд имэж хэц тэ сир тас жах кэн. Дрошит боца биди хүрхэра. Чэмос ун горалим сиромаси. Սակայն իմացիր հայրենիքին հեկ, քեզ հարյուր տեղով խոցեց թշնամին, բայց հազար տեղով իմ սիրտը խոցվեց, ես ամբողջովին քոնն եմ հայրենիք, և մոմին եմ անջամփեքիդ վրա, քո սիրո համար, թե մի օր վառվեմ, մոխրապից անգամ ինձնից չի մնա. Հարգելի ներկաներ, միջոցառում ուզում ենք սկսել ծաղիկների և ծաղկեպսակների դերմամբ. Նրանք, ովքեր ունեն ծաղիկներ, խնդրեմ մոտեցեք սիրիկներին.
հավաքվել ենք խոնարհումով ու խնկարկմամբ։ Հավաքվել ենք, որ խորախորհուրդ այս բարձունքից հնչեցնենք խոսքեր, հնչեցնենք բարեր Սուրբ Նահատակած։ Եվ հենց այս զանգերի ղողանջի տակ մեծացող երկու հերոս տղաների 19-ամյա կյանքը ամփոփենք այսօր այստեղ. Արմեն և Ռուբեն Շահինյանների 21 տարի առաջ այսօրը Արաքս գյուղի այս հրաշալի բնակավայրում Շահինյանների ընտանիքում տոն էր, ծնվել էին նրանց զույգ որդիները, իսկ հայկական ընտանիքներում դա բացառիկ տոն է, բացառիկ ուրախություն, զույգ տղաներ։ Եվ հղվեց քաղցրահամ գինին Արաքս գյուղի քաղցր խաղողից քամված, պարտվեցին բաժակներ աչքալուսանքի, կիսատ մնաց ընդամենը մեկ բաժակ գինին, քանի որ մայրը նոր էր ծնտաբերել և կիսատ թողեց իր բաժակը և հպարտորեն նայեց իր երկու զավակների։ Հնչեցին բարեմաղթանքներ, առողջության, հաջողության, լավատեսական հրաշալի բարեմաղթանքներ։ Եղան Հիլանո, զույգը կրկնակի երջանիկ էր։ Նրանց հրաշագեղ դուստր Լիլիթը հպարտորեն էր նայում իր զույգ եղբայրներին։ Եվ կիսատ մնաց Լինու բաժակը, նա պետք է կաթով կերակրեր իր զավակներին։ Մենք այսօր հավաքվել ենք այդ կիսատ բաժակը միասին խմելու։ 21 տարի հետո և մեր բարեմաղթանքը պիտի առասված ու երկինք հղենք, որ նրանց բացական բացառենք այսօր, մենք պետք է նրանց հավերժ ներկա դնենք այսօր, միասին, բոլորս, ազգովի։ Երկնքի աստղերը վերջին երկու տարում կրկնապատկվել են, շատացել են աստղերը լուսավոր, այնտեղ մեր տղաներն են։ Ես ուզում եմ գլուխ խոնարել, բոլոր Սուրբ Նահատակների առջև, բոլորիդ փոխարել։ Եվ խնդրել մեկ ռոպե լրությամբ հարգել բոլոր ժամանակների Սուրբ Նահատակների հիշատակը։ Իր ընտիր ներելների պաշտամունքը չունեցող ժողովուրդը անարշան է անկախության, քանի որ Նահատակների Սուրբ Շիրիմից է բարձրանում մեր վաղվա հավատավոր լույսը։ Գարեգին Նշտեհի այս խոսքերը արդիական են բոլոր ժամանակների համար, առավել ևս այսօր։ Thank you.
ծնված զույգ եղբայրները ողջ մի կյանք անբաժան եղան։ Եվ կողք կողքի միասին դարձան գիտակցված մահվան նվիրյավներ։ Եվ ընտրեցին հավերժի ճամփա։ Խունկ ու աղոտք նրանց հիշատակին։ Սիրով ուզում եմ այստեղ հրավիրել Սարդարապատ եկեղեցի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Սարգիս Քահանան Խնդատյանը։ Հայր մեր, որ հերգինս ես, սուրբ եղիցի անանքո, եգեսցե արկայությունքո, եղիցին կանքո, որպես հերգինս եվ հերգրի, ըսհաց մեր անապազոր, ուր մեզ ես սոր, և թող մեզ ասպարդիս մեր, որպես եմ մեկ թողում մերոց պարտապանած, Եմ մի տանիրս մեզ իպորձություն, այդ պրկեազ մեզ իչարե, զիքո երկայություն, եզորություն և հարկավիդյան ես ամել, զգործը ձերած մերոց ուղի գարայի մեզ տեր, և զգործը ձերած մերոց հաջոյա մեզ, ամեն։ Հայոց աշխար, Հայոց երկիր, Հայոց հող, լայն աշխարում քո կրկի մեջ ապրեմ թող, դու ժայռակուր մի ամրոց ես հնավանդ, աշտարակներդ արագած ու արարատ, թող ես լինեմ աշտարակի տաղավնին, շուքդ մնա ինձ ապարել հովանի, Ուր են գնամ, ինչ աշխար են թապարեն, նորից ետ գամ, քո տանքում ծվարեն, ու թե մերնեն, քո գրգի մեջ մերնեն թող, հայոց աշխար, հայոց երկիր, հայոց հող։ Հոսկտերվում է Հայաստանի Հանրապետության արմավիրի մարսպետ Էդվարդ Հովանիսյանը։ Սիրելի ժողովուրդ, սիրելի ներկաներ, սիրելի առաքսեցիներ, սիրելի հյուրեր, սիրելի ծնողներ, լուխ եմ խոնարհում ձեր առջև, յուրաքանչյուր զավակ, յուրաքանչյուր զինվոր, ոչ միայն ընտանիքի, այլև ազգի զավակն է, անգին ու արազատ։ Եվ նրանցից յուրաքանչյուրի կորուստը մեզ համար վիշտ է, ցավ, անասելի ցավ։ Այս դեպքում մեր ցավը կրկնակի է։ Երկու հերոսներ, երկու կրակ, երկու լույս ծնվեցին հենց այս օրը, ծնվեցին այս համայնքում։ Նրանց պատգամը մեկն էր։ Նրանք իրենց կյանքը պետք է նվիրեին մայր հողին, պետք է նվիրեին Հայոց հողին, ցավոք մեր կորուստները շատ են, ցավոք մեր վիշտը մեծ է, բայց մենք պետք է հպարտանանք մեր հայրենասեր, մեր ազնվեր զինվորներով։ Սիրելի ծնողներ, հպարտ եղեք, միայն հպարտությամբ մենք կարող ենք այսօր մխիթարվել։ Արմեն ու Ռուբենը այնպիսի սխրանքներ են գործել և այնպիսի խիզախություն են դրսևորել, որ մենք բոլորս երկար պետք է ապրենք և երկար պետք է գործենք, որպիսի կարողանանք արժանին մատուցել Արմենին և Ռուբենին, ավերժփառք այն զինվորներին, ովքեր իրենց կյանքն ու առողջությունը տվեցին Հայաստանի Հանրապետությանը, ավերժփառք մեր հերոսներին։ Բարձունքը մերն է, տղերքը չկա,
Տղերքն ավելի բարձուն մնացին։ Դիպան աստղերին, աստղերը հանգան ու մրմուր կսվեց մեր ցամաք հացին։ Շահեցիր երկիր, թե պարտվեցիր, բարձունքը մերն է, տղերքը չկա։ Սիրով ուզում եմ այստեղ հրավիրել Արմավիրի քաղաքապետ Դավիթ Խուդատյանին։ Սիրելի ներկաներ, սիրելի արաքսեցիներ, սիրելի ծառայողներ, իրականում ցավոք սրտի վերջերս միմյանց շատ հաճախ ենք ցավակցության խոսքեր ուղում։ Եվ վերջին ամիսը ևս այդ հարցում բացառություն չէր։ Մենք երևի մեզ վիճակված է այնպիսի բախ, այնպիսի ճակատագիր, որ շատ հաճախ է հայրենիքը իր լավագույն զավակների պաշտպանության կարիքը ունենում, և ցավոք սրտի շատ հաճախ այդ հայրենիքի պաշտպանությունը հերոսների կյանքի արժանում։ Ես ուզում եմ ոչ թե ցավակցության, այլ հպարտության խոսքեր ուղղել մեր հերոսների ծնողներին, չնայած բազմաթիվ հնարավորություններ ենք ունեցել, բազմաթիվ անգամ շփվել ենք, զրուցել, բայց ամեն անգամ, երբ որ բարձանում ենք Սարդարապատի հուշահամալի, երբ որ հանդիպում ենք մեկս մյուսի, առաջին զգացողությունը, որ ունենում ենք, դա հպարտության զգացողությունն է, որովհետև այս համայնքը, Սարդարապատի հուշահամալիրը հայրենիք ունենալու, հայրենիքը պահելու մեր լավագույն խորհրդանիշներից մեկն է։ Եվ դերևս պատահական չի, որ Սարդարապատի հուշահամալիրի ներքո Արաքսի ամենահասարակ, ամենաավանդական ընտանիքում ծնվել և դաստիարակվել են երկու այնպիսի հերոսներ, որոնք առաջին իսկ պահին, առաջին իսկ կանչով միացել են հայրենիքի պաշտպանության ժամանակ, բոլոր ժամանակներում մարտնչած և զոհված իրենց հերոս եղբայրներին, մեր հերոս հայրերին, մեր հերոս պապերին։ Ես ուզում եմ, որ մենք այլևս երբեք առիթ չունենանք, որ մեր հերոսներ իրենց կյանքի գնով պահելու, հայրենիքը պահելու անհրաժեշտություն ունենան։ Ես կուզեմ, որ բոլոր հերոսները, ներկաներից յուրաքանչյուրը հայրենիքը պահելու, հայրենիքը սիրելու, հայրենիքին ծառայելու հնարավորություն ունենա նախ և առաջ խաղաղ ժամանակներում։ Եվ ես կուզեմ, որ մենք խաղաղ ժամանակներում մեր կյանքը ապրելով, մեր գործը կատարելով արժանի լինենք և արժանին մատուցենք մեր տղաների հերոսությանը։ Խաղաղ անփորձանք ծառայություն ձեզ տղերք, թող որ հայրենիքը շենացնելու միայն կապույտ երկնքի տակ հայրենիք շենացնելու հնարավորություն ունենք այսուհետ։ Փառք հերոսներին, փառք մեր բանակին, փառք Հայաստանի Հանրապետությանը։ Արմեն և Ռուբեն Շահինյաններ, զույգ եղբայրներ, ծնվել են 2001 թվականի սեպտեմբերի 24-ին Արմավիրի մարզի Արաքս գյուղում, 2019 թվականի դեկտեմբերի 17-ին եղբայրները զորակոչվել են բանակ, ծառայում էին Մարտակերտում։ Ծառայության ընթացքում բարձր առաջադիմության և կարգապահության շնորհիվ ստացել են սերժանտի կոչում։ Դեռ 9 ամսվա ծառայող էին, սկսվեց չարապաստիկ պատերազմը։ Պատերազմի հենց սկզբում եղել են կրվի ամենաթեժ կետերում։ Սկզնական օրերին ամուր պահել են հարազատ Մարտակերտի դիրքերը, այնուհետև տեղափոխվել և ծանր մարտեր են մղել Մատաղիսում, ոչնչացնելով թշնամու մեծաքանակ կենդանի ուշն ու զին տեխնիկան։ Հոկտեմբերի 22-ին փորձում են եղբայրներին բաժանել, սակայն նրանք չեն համաձայնում, ասելով. Պարոն գեներալ, միասին ծնվել ենք, եթե պետք լինի միասին էլ կզոհվենք։
Տեր աստված չի կարողացել մեզ բաժանել, դուք ո՞նց եք ուզում մեզ բաժանել։ Եվ Մատաղիսից տեղափոխվում են Մարտունու Գիշի գյուղ, որից հետո բարձրանում Ուլյան լեռ, նրանց գումարտակին էր վստահված Մոնթեի ազատագրած բարձունքի պաշտպանությունը։ Անհավասար պայմաններում թեժ մարտեր մղելով Վաշտի հերոսները ամուր են պահում դիրքերը։ Նրանց ջոկատին զորամասում անվանում էին Սև Դելֆին։ Թշնամին տեսնելով, որ չի կարողանում դիմադրել հրթիրահրետանային և այս զորքին, ավիահարվածները մղում և մարտական գծին լուրջ վնասներ հասցնում։ Որից հետո շուրջ 7 օր տևած մարտերից հետո անմահանում են 17 հերոս մարտիկներ։ Նրանց մեջ էին նաև Արմենն ու Ռուբենը։ Դաժան իրականությունը հաստատվեց 1 տարի անց դատաբժշկական փորձաքննությամբ։ Եղբայրները ընդամենը 19 տարեկան էին։ Մարտական ընկերները հիասմունքով էին պատմում Արմենի համեստության, հանգստության և Ռուբենի ճարպկության, արագաշարժության մասին։ Նշում, թե որքան տարբեր էին և միևնույն ժամանակ որքան նման ու անբաժան։ Ասում են, որ բավականին մեծ հեռավորության վրա Արմենը տեսնում էր թշնամու տեղադրած դիտակետը և նշանառության տակ պահում դրանք։ Պատմում են Արմենի խղճի և բարության մասին, որը բացասական գիծ էր կարծես, թե սերժանտի համար նա ոչ մի զինվորին չէր հրավայում։ Իսկ Ռուբենը ուներ սերժանտին բնորոշ սաստություն, բայց միևնույն ժամանակ արդարության ջատագով էր։ Պատերազմի ժամանակ օգտատար, ինչպես Դելֆինը, Ռուբենը փորձում էր որքան հնարավոր է շատ զինվորների փրկել, ոմանց տաքացնելով, ոմանց առաջին օգնություն ցույց տալով, մյուսներին կերակրելով և տեղափոխելով ապահով մի տեղ։ Բարձրացրու գլուխդ, զինվոր, բաց արահոգնած կոպերդ, քո սխրանքն անմահ է, քո անունը մեր սրտերում։ Այժմ կդիտենք տեսանյութ Արմենի և Ռուբենի մասնակցությամբ, նաև իրանց խոսքը հղված մեզ ապրողներիս։ Մարդիկ, քանի դեռ ձեր սիրտն է զարգում, հիշեցեք նրանց։ Այդ նրանք էին մեր բախտը փրկում, այն էլ ինչ գնով, հիշեցեք նրանց։ Դա մեռնողներին պետք չէ, մենք գիտենք, բայց ապրողներին շատ է հարկավոր։ Ողջույն, մեզ ծանոթ և անծանոթ բարեկամ, շնորհակալ ենք, որ այսօրը արժևորում և կիսում ես մեր ընտանիքի հետ։ Այս ամսաթիվը մեծ դեր ու նշանակություն ունի մեր կյանքում։ Այսօր այն օրն է, երբ մենք առաջին անգամ տեսանք երկիր մոլորակը և այն մարդուն, ով դարձավ այդ մոլորակում մեզ համար դեսպան։ Մամ, դու դարձար մեր պահապան հրեշտակը երկրի վրա, ու մենք էլ պիտի դառնայինք քոնը առանց երկմտելու։ Շնորհակալ ենք Աստծուն, որ հենց մեզ բաժին հասավ քո զավակները լինելու մեծ ագույն բերկրանքը։ Այսօր մեր ծննդյան օրն է, ու այսօր առաջին անգամ մենք հյուր ենք մեր իսկ ծնունդին։ Ճիշտ է,
մի քանի երկինք ու երկիր հեռու ենք ձեզանից, բայց չենք կարող այսօրը առանց ձեզ անցկացնել։ Մամ, պապ, այստեղ, երկնքում, մեր ծննդյան օրը հոկտեմբերի 30-ն է։ Մենք այդ օրը նշում ենք մեր իսկական ընկերների հետ։ Մենք միասին կյանքի ու մահվան ճանապարհ ենք անցել։ Այնքան բան ունենք ձեզ պատմելու։ Ու հիմա մենք այստեղ ենք, ձեր կողքին։ Մենք էլ ձեզ նման նստել ու նայում ենք մեր նկարները։ Մամ, սրբիր աչքերդ ու հպարտ, գլուխդ բարձր պահիր։ Չէ, որ ասել ենք, քո արցունքները դիպչում են մեր սրտին։ Մենք էլ ձեզ պես նեղվում ենք, որ չեք տեսնում մեզ, մեր հայացքները, մեր ժպիտները, մեր գրկախառնությունները։ Մենք էլ ձեզ պես հիշում ենք այս նկարների ամեն ակնթարթը, կարոտով նայում, բայց միևնույն ժամանակ չենք ափսոսում, չենք զղջում մեր զոհաբերած ոչ մի վայրկյանի համար։ Մենք այն զոհաբերեցինք, որ Հայաստանում նորից լինեն այսպիսի անկեղծ, մանկական ժպիտներ։ Ամեն մի պահը հավերժացել է մեր մեջ, ամեն մի օրը լցվել մի նոր պատմությամբ, ու պատմությունն այդ մենք կպատմենք ձեզ։ Մենք ծնվել ենք 2001 թվականի սեպտեմբերի 24-ին, Արմավիրի մարզի Արաքս գյուղում, ունենք մեկ քույր, սովորել ենք տեղի միջնակարգ դպրոցում, դպրոցում լավագույն առաջադիմությունը չենք ունեցել, բայց ունեցել ենք հաջողություններ, հաղթել ենք մի շարք մրցույթներում, մեզ սիրել է ուսումնական անձնակազմը և աշակերտները։ Մի ժամանակ կար, որ պարտադիր ամեն 2-7 առավոտյան դպրոցում երգում էինք Հայաստանի Հանրապետության հիմնը։ Ես այնքան էի սիրում 2-7-ները։ Սիրեք և լավագույնը սպահեք մեր հայրենիքը, որի գինը այսքան կյանքեր արժեցավ։ Դեռ պատանի տարիքից զինվորական կյանքը ձգում էր մեզ։ 17-12-2019 թվական։ Հուզմունքն ու հպարտությունը խառնվել էր։ Հենց հարազատից, Սարդարապատից, ուղևորվում էինք այդքան սպասված պաշտոնը կրելու։ Հպարտությունը կրկնապատկվեց, երբ իմացանք Արցախն ենք պաշտպանելու, Մարտակերտը, Ուրֆանյանի, Աբաջյանի Մարտակերտը։ Շատ բան չենք պատմի ծառայությունից, դա ռազմական գաղտնիք է, իմ ու հայրենիքիս միջև կնքած պայմանագիր։ Ծառայությունն անցկացրինք Մարտակերտում, երթվեցինք, որ ամեն ինչից շատ հայրենիքը կսիրենք, պահեցինք Մարտակերտը, Մատաղիսը, այնուհետև Մարտուն ու Ուրիան բարձունքը, Մոնթեի ազատագրած բարձունքը։ Մամ, պապ, կներեք մեզ, մենք չկարողացանք պահել ձեզ տված խոստումը։ Մենք էլ մյուս տղաների նման չեկանք բանակից, ծաղիկներ փնջած ու քեֆ չարեցինք ձեզ ամուր գրկած։ Երևի պատճառն այն էր, որ ոչ մենք էինք սովորական, ոչ դուք։ Ախր մենք հայրենիքի առաջ խոստում ունեինք տված, իսկ ձեր տղաները երթում պահել գիտեն։ Ձեզ տված խոստումը կարող էինք դրժել, դուք մեզ կներեիք, չէ որ միշտ ներել եք։ Գիտենք, մտածում եք գոնե մեզնից մեկը հետ գար, բայց մենք չէինք կարող, մամ, մեզ Աստված չէր կարողացել բաժանել, հրամանատարն ինչպես կկարողանար։ Մի խնդրանք ունենք ձեզ, և այստեղ գտնվող ցանկացած մարդու, այս հրաշքորը, որ մեզ պարգևել է ձեզ, երբեք չվերածեք սքի։ Մեր օրը ուզում ենք ժպիտով հիշվի, ամեն տարի այսօր այցելեք մեզ ու ժպտացեք, ուղակի ժպտացեք մեզ։ Մեզ մոտ գալուց բոլորի աչքերին արցունքներ են լինում, բայց մենք ունենք նաև ժպիտի կարիք։ Մենք մեր ապրած 19 նկարունների ընթացքում ունեցանք այն ամենը, ինչը մարդը չի հասցնում ունենալ ողջ կյանքում։ Մենք եղանք այնպիսի զավակներ, ում կորուստը սկաց մի ամբողջ գյուղ, մի ամբողջ ազգ։ Հավատացեք, դրանից փառահեղ կյանք հնարավոր չէր ունենալ։ Հիշում եք, ասում էին, մեզանով պիտի ձեզ ճանաչեն,
Պիտի ասեն Արմենի եւ Ռուբենի մայրը, հայրը եւ ոչակառակը։ Երբ կցանկանաք մեզ հետ խոսել, համեցեք Սարդարապատի բարձունք։ Մենք այստեղ ենք եւ հսկում ենք մեր հարազատ գյուղի ամեն բացվող օրը։ Ու հավատացեք, մենք կանք։ Կանք ու ձեր կյանքում կլինենք այնքան ժամանակ, որքան դուք մեզ կպահեք ձեր հիշողության մեջ։ Խոսքերն ավելորդ են, բարերը անսոր։ Տղաների խոսքը կարծես մեկ անգամ ևս հաստատում է Սևակյան այն միտքը, որը գեղեցիկ մի բանաստեղծություն է դարձել։ Ախին, հայրենի, դու հասարամյա իմ ասկանունը, ես այնպես ապրել կարողանալի, որ ինձ ասկանուն բաշխելուտ համար դու երբևիցը անհարմար չասկաս, ապրել կեսն էր պատվով մերնել։ Ախ, Երանիդ, ես այնպես մեռնեմ, որ դու ինձ սկաս։ Հրավիրում ենք Լենովու Փարայի հնդի կատարման։ Thank you.
ներկաների մեջ ավելի շատ են սևազգեստ մայրեր։ Մենք գլուխ ենք խոնարում ձեր արջև, տիկին նոնը, հնձինս ձեզ, բոլոր մայրերի։ Ձսկրվին անգամ մաղթում, առողջություն և ծով համբերություն։ Մայր, մի հատիկ այս բարի մեջ, կա մի աշխարհ չքնաղ բերջ, կա մի աշխարհ զարմանալի, այս աշխարից ավելի մեծ, ուր ծաղիկներ կան քնքշագին ավելի շատ, քան աշխարհում, կան չբեղծված գանձեր անգին, սեր օվկյաններ խորնանում, կան խնդության գետեր վարար, որ հորդում են հավերժաբար, և կան թախծի հսկալերներ, անգամ վշտի հսկա սարեր ավելի շատ, քան աշխարհում։ Եվ ես հաճախ միտք եմ անում, թե նա փոքրիկ իր սրտի մեջ այդ ամենը ոնց է տանում։ Մայր, սրբություն ամենասուրբ, մայր, նրբություն ամենանուրբ, դու հողեղեն, դու հրեղեն, դու լուսեղեն ու անգին գանձ, դու մեր կողքին ապրող Աստված, ես չգիտեմ, թե քեզ թողած մարդ ինչու է նայել վերև և վերևում փնտրել Աստված և կուրորեն պաշտել նրան, երբ միայն քեզ պետք է պաշտել, ով սրբություն ու վեհություն, դու հավերժող անմահություն, դու հայրենիք, դու տեղ, դու տուն, դու խտացած համբերություն։ Սիրելի ներկաներ, իսկ այժմ երգի պրեմիերա է, և սիրով ուզում եմ այստեղ հրավիրել սիրված երգիչներ, Արա և Ալիկ Ավետիսյաններ, աղբերս ու ես, խոսք և երաժշտություն Ռաֆի Ալթունյանի։ Մի փոքր ձեր թույլտվությամբ մեծարգող հյուրեր, համագյուղացիներ, ծնողներ, ընկերներ, ուզում եմ Արայի հետ միասին երգից առաջ նախ մի փոքր իրավունք վերապահել և բոլորից շնորհակալություն ասել ձեր այցի, ձեր մոտեցման, ձեր ներկայության համար, և քանի որ հաշված օրերի ընթացքում զույգ եղբայրների, ծնողների հետ կոնտակտը մի փոքր ավելի հարազատական է դարձել, ես ուզում եմ մեր ընտանիքների անունից շնորհակալությունը հայտնել հենց իրենց և բոլոր հերոսացին, առյուծացին մայրերին։ Հիմա բոլորիս մի միտք է տանջում և մի հարց։ Միթե աշխարհ սխալ կլիներ, որ իր ծննդյան տոնին նա ներկա լիներ, բայց բոլորս անզոր ենք ճակատագրի դեմ, և ուզում եմ մեր խորնարումը խոսքով, երգով տալ նվիրել այդ զույգ եղբայրներին։ Լսեցինք խոսքեր, բայց ուզում եմ մի փոքր ավելի փակագծերը բացել, և քանի որ մենք էլ ենք զույգ եղբայրներ, նրանք, որ արտահայտվել են, թե Աստված մեզ միասին են ստեղծել, չէ, մենք չենք առանձնանա, ներողություն, բայց շատ քչերը կհասկանան, և հենց զույգերը կհասկանան, թե ուր է տանում արտահայտությունը, որովհետև զույգերի մոտ զգացումը մի փոքր այլ է, մի փոքր շատ է։ Եվ չեմ ուզում չարաշահել համբերությունը, ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետության երկինքը երբեք չսևանա։ Եվ Գեղամ,
Երանի թե զանգըդ լիներ նրանց հարսանիքի համար, եւ երգը, որ պատկանում է մեր ընկերոջ սեփական գրչին Ռաֆի Արթունյանին, երանի թե մեր հեռախոսազրույցը մեր երգի բառերը ստեղծում է տաներ նրանց կարմիր եւ կանաչը կապելու, բայց խնդրում եմ, գտեք ձեր մեջ նոր ուժ, կորով, որովհետև թշնամին կհաղթի այն ժամանակ, երբ որ մենք պարակտվենք։ Ես խոնարհվում եմ եղբորս հետ միասին, եւ խոնարհվում ենք մենք բոլորս նրանց առջև, ովքեր թե էստեղ, թե Եռաբլուրում քնած են հավերժ քնով։ Եվ այս երգը, երբ որ կունկնդրեք, կլսեք, միշտ կհիշեք, որ հատուկ ամեն մի տողն ու բառը գրված է հենց այդ երկու հզոր արծիվ եղբայրների համար։
Բոլորի անունից ասեմ, որ տպավորված եմ Շիրքով. Հարգարժան Ալթունյան, հարգարժան Ավետիսյաններ. Նաև փառք ձեզ, միայն պատերազմում չեն մարդիկ կրվում. Կյանքում էլ մենք մեր կռիվն ունենք. Եվ դուք հրաշալի այդ երգով կռիվ եք տալիս այս կյանքի հետ. Շնորհակալություն ձեզ. Այստեղ ներկաների մեջ են նաև մեր հերոս տղաների ընկերները. Նրանցից Սորայր Մարտիրյանը ուզում է հնչեցնել իր սրտի խոսքը. Լսենք նրան. Ողջունում են բոլորիդ հարգելի հայրենակիցներ, սիրելի ներկաներ, այսօր իմ մարտական ընկերների Արմեն Ռուբեն Շահինյանների ապրած գարունների ու իրենց կատարած խրտանքների ոգեկոչման օր է։ Սա շատ խորհրդանշական է Սարդարապատի հուշամարից շնորհավորել մեր մարտական ընկերների 21-րդ տարեդարձը և մեր երկրի անկախության 31-րդ տարեդարձը։ Անկախություն, որի համար պայքարելու պայքարում ենք դարերով, որը մեր երկրի հիմնասյունն է։ Թող որ տիրիխաղաղության ոչ թե մեր զոհերի արյան գնով, այլ ողջախող դիվանագիտության ճշնամուն ծնկի բերելով։ Արմենի և Ռուբենի հետ միասին 103-րդ մարտական դիրքում էինք, մեկը մեկից դաստիարակված կազմակերպված ադմնացորդ ներիվածություն ունեին իրենց ընկերների ու հայրենիքի հանդեպ։ Եղբայրներից Ռուբենը լինելով սերժանտ, ով հիվանդ ու բարձր ջերմություն ներկրվի պահին, նույնիսկ երկար համոզումներից հետո չթողեց իր հարազատ եղբորն ու զինակից ընկերներին և չիչավ դիրքերից, նախընտրելով անմահության ուղին։ Նման առույթների շնորհիվ մենք կանք ունենք պետություն և պետականություն, իսկ պետականություն չեն նվիրում, դա պետք է վաստակել, իսկ դրան հասնելու համար պետք է յուրաքանչյուրից ներդրումը։ Հերոսների մասին պետք է խոսել ոչ թե արդյունքներով ու թախծով, ոչ թե անցյալով, այլ հպարտությամբ ու փառաբանությամբ և ներկայով։ Այսօր հավաքվել ենք ոչ թե սկալու, այլ փառաբանելու մեր տղաների ազնվիրական ոգին։ Շնորհավոր ձեր երկնային ծնունդը տղերք, դուք ձեր անգնահատելի գործով դարձակ մեր կյանքի ուղենիշը։ Հարգելի հերոսացին ծնողներ, խոնարհվում ենք ձեր առջև, ձեր ծնած, սնած ու դաստիարակած առրույց տղաների, նրանց կատարած ծխրակների առջև։ Լինելով արցախցի, լինելով 44-օրյա պատերազմի կամավոր, հավատում եմ Արցախի, Հայաստանի պայծառ ապագային, հավատում եմ, որ ունենալու ենք հզոր ու ամուր պետություն, անխախտելի խաղաղություն ու անվտանգություն։ Շնորհակալություն։ Սիրելի ներկաներ, այսօր այստեղ նաև սիրված դերասան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Դավիթ Հակոբյանը։ Սիրով հրավիրում ենք ձեզ այստեղ, վարպետ։ Նախ, շնորհակալ եմ, որ ինձ պատիվ են ձեռնված ներկա գտնվելու։ Այս արարողությանը դժվար է խոսքեր գտնել, մանավանդ որ շատ հուզված եմ, որովհետև գալուց առաջ լուր եմ ստացել, որ գտնվել է քրոջ ստորան մարմինը և հենց այս պահին հոգեհանգիստ։ Բայց խորապես գիտակցում եմ, թե ուր եմ եկել, ինչի համար եմ եկել։ Ամբողջ ճանապարհի մտածում էի, ինչ եմ ասելու, ես ինչ ունեմ ասելու մեր հերոսների ծնողներին
իմ հայրենակիցներին, այդ ինչ խոսք պետք է ես ասեմ, որ կարողանամ ամոքել նրանց ցավը, նրանց վիշտը. Հավատացեք, ուղեղս ասում է, բայց դե պետք է խոսես, այո, ուղեղս ասում է խոսիր, սիրտս ասում է լրիր. Ուղեղս կռիվ է տալիս, ասում է խոսիր, խիղճս ասում է լրիր. Եվ որպեսի խոսքս հանկարծ վայրի վերոչ դառնա, ես ուզում եմ մի տաղանդավոր երիտասարդ բանաստեղծի տողերով դիմել ձեզ, սիրելի ծնողներ, սիրելի հարազատներ, դա Պետրոս Հոգտանյանի բանաստեղծություններն է, նվիրված Արցախյան հերոսամարտին, նրա հերոսներին, նրա զոհերին, մեր զինվորների ծնողներին և մեզ բոլորիս։ Ամպեր են սողոմ իմ ոտքերի տակ, երբ սկսում են կորուստներ հաշվել։ Ես չեմ կամենում ցավից հետ հաշվել, ամպեր են սողոմ իմ ոտքերի տակ։ Էյ, ուր ես կորել մահվան հպատակ, արի ինձ օգնիր հուշերն իմ մաշկել, ամպեր են սողոմ իմ ոտքերի տակ, երբ սկսում են կորուստներ հաշվել։ Սրպերով լիքն է հայոց երկինք, աղոտք է կաթում երկրին դերքից, ողորմած իմ տեր, հաղթանակ դու ինձ, սրպերով լիքն է հայոց երկինք, թող հողն Արցախի առնեմ իմ գիրկը, որով էլ երկեմ մանկանամ նորից, սրպերով լիքն է հայոց երկինք, աղոտք է կաթում երկրին դերքից։ Այսօր սահմանին կրկոց չկա, լրեց թշնամու փամփուշտը վերջին, ժպտուն է դարձյալ մեր բակի կեչին, այսօր սահմանին կրկոց չկա, իմ Արցախ աշխարհ բարձրյալը վկա, կուզեմ խոնարվել քո ամեն մի քաջին, այսօր սահմանին կրակոց չկա, լրեց թշնամու փամփուշտը վերջին։ Խրամատներու գարուն է դարձյալ, ծառեր են ծաղկում նոյեմբեր ամսին, ախ զինվորի մայր, դիցիր այս մասին, խրամատներում գարուն է դարձյալ, թե կուզես ցավդ կտանեմ անցյալ, որ օրդ վաղվա ժպիտով սկսվի, խրամատներում գարուն է դարձյալ, ծառեր են ծաղկում նոյեմբեր ամսին, խոնարումս բոլոր քաջերի առաջ, բոլոր ծնողների առաջ, ուզում եմ ներողություն խնդրել, ներողություն խնդրել մեր բոլոր ընկածներից, որտեղ ապրում եմ, ներեցեք ինձ։ Մենք խաղաղ ենք մեր լեռների պես, դուք հողմերի պես խուժեցիք վայրակ, մենք ձեր դեմ ելանք մեր լեռների պես, դուք հողմերի պես կկորչեք վայրակ,
բայց մենք հավերժ ենք մեր լեռների պես, դուք հողմերի պես կկորչեք վայրակ։ Այժմ սիրով հրավիրում ենք Արմեն Դոլինյանին, պատիվ ունեմ. Չգամ ու չարավոտ կտաս նամակը հոլս դեմ պատիվ ունեմ, պատիվ ունեմ նա ինձ ասաց, եր նույնտում հինեմ հելացավ, բայց հետ չգամ անմահացավ, կյանքս կտամ հայրենիքից, հոգիս աստում պատիվսից, զենքս որ թուսից սերս մայրենի կտա, պարձայած բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, դուք միշտ կանգում հայաց սպաներ, պատիվ ունեմ. Դաշույն կողին զենքը ուսին, կայլում էր զգուշ լուսանը պես, որ թրշնամին չնկատի նրան։ Նայում էի վստահ կայլքին, նրա հարցվի սուր հայացքին, թող-դող-դող ամեր դարավոր ոսողը։ Կյանքս կտամ հայրենիքից, հոգիս աստում պատիվսից, զենքս որ թուսից սերս մայրենին կտա, հպարձայած կբարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեն, բիբլիական մասիսի պես, դուք միշտ խիզախ հայոց սպաներ պատիվ ունեն։ Հագոցներ ուժգին պայթին, հեծորի չավ կար լղություն, առաշադրանքը կատարված էր, վարձունքը մեջն էր պարկասում, նամակն էլ ձերքը սեր այլում, աղ չէ գիտեք ոնց է ուզում պատրել։ Կյանքս կտամ հայրենիքից, հոգիս աստում պատիվսից, զենքս որ թուսից սերս մայրերի կտա, հպարձայած բորի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, դուք միշտ կանգում հայոց սպաներ պատիվ ունեմ։ Սնայում էր մեզ, հարցեց տխուր, բաղոցան է, նրան կորսի, բայց մեզ ու մեզ, պատիվ ունեմ։ Հայը լսեց խոսքերը մեր, ուղեց հեռուն հայացքը ձեր, ուրը մարակ տես էր պետք, պատիվ ունեմ։ Կյանքս կտամ հայրենիքից, հոգիս աստում պատիվս ինձ, զենքս որ թուսից սերս մայրերին կտամ, պարձայած բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, դուք միշտ պատ հայոց սպաներ պատիվ ունեմ։
սպասի Հատվարձայած գվարի ժպիտ Վերջի խոսը Բիբլիական մարսիսի Դուք միշտ մեզ է Հայոց կամեր Պատինով Հարգելի ներկաներ, այս պահին դիտենք ևս մի տեսանյութ և հրավիրենք Արմենի և Ռուբենի ընկերներին, նրանք այսօր իրենց զուգ եղբայր ընկերների համար անակնկալ են պատրաստել։ Երկնքում գտա չար պատերազմը կես տարա մեր հոգին մեզանից առա կես աղիչքան ենք կարոտում կես համար միշտ աղոտում երանի դարնաս դուտում մեր լուսավոր տղա Սասա հիմա, կեզով մեզնից տարավ, կոսը խրանքին ծարավ, մեր լուսավոր տղա, որտեղ ես դու հիմա, հերոսուն լուս դարձար, պարկի ճամփով անցար։ Ապրես որդիս, որ խաղաղվի մի քիչ հոգիս, դու տվեց իր կյանքդ, որ մենք հայ մնանք, հայ էլ ապրենք, ու սերումներին պատմենք Ես խնդրում եմ այս պահին եկեք մեր ծափերը հասցնենք Արաստված, թող այս ծափերը բարձրանան երկին, ում էր տղաները թող իրենց այսօրվա օրը խորհրդանշեն մեր ծափահարության նայում։ Շնորհավոր ձեր երկնային ծնունդը, սիրելի տղաներ, սիրելի Արմեն, Ռուբեն, եւ բոլոր ներկայացած տղաներ։ Սերնդյան որվայց ամենախորհրդանշական պահին սիրով հրավիրում ենք սիրված երգիչ Սարգիս Ավետիսյանին, համեցեք խնդրեմ։
ճակատագրերն են տարբերվող, բայց հայրենիք պաշտպաներիս դառնում ենք մի երկինք ու հող, անփորձանվախ հոգիներից հավաքվեցինք, բանակ դարձանք մեր անցյալի հերոսներից, շարանգեցինք մի երազանք, երկիրս է ողակյանք, թե կրվի շկամ, ում քո համբույրը չսկամ, արձունքները թլի, թո խանդանակը սրպի, կներես դու ինձ մամ, քո որդու, ես խաղախ երկնքով կգամ դու, թող կրկի քեզ ընկերս իմա, իմ կողմից թող քեզ ասի իմա. Armeni եւ Ռուբենի մարտական ընկերներից Վան Ահարոնյանը դերևս այս միջոցառման ծրագիրը նախապատրաստելիս անչափ ուզում էր գալ եւ իր խոսքը ասել եւ ծրագրում ընդգրկվել է, սակայն մենք այսօր իմացանք, որ նա սոտքում է սահմանին եւ ուղղակի չի կարող ներկայանալ, բայց անվերջ զանգահարում է եւ ուզում է, որ իր սրտի խոսքը այս պահին հնչի։ Նրա խոսքը ուղված է Ռուբենի եւ Արմենի ծնողներին, նրանց սիրասուն քույրիկին, ձեզ մաղթում է քաջ առողջություն եւ համբերություն, իսկ քույրիկին Լիլիթին ուզում է ասել, որ դու հերոս եղբայրների հերոս քույր ես, դու պարտավոր ես լինելու եւ Արմեն եւ Ռուբեն եւ Լիլիթ, դու երապատիկ ձևով պետք է կարողանաս քո ծնողների կողքին լինել, ինչպես կա սիրելի Լիլիթ, նա ջերմ գրկում է քեզ, ձեզ սիրելի նանո, ձեզ գեղամ, եւ ասում է, որ ձեզ անչափ շատ է սիրում։ Ես եկել էի, որ այստեղ լրեմ։ Ես եկել էի, որ չոքեմ ծունկի, քարանամ այստեղ առանց արցունքի, եվ երաբլուր հետո հերանամ, գլուխս դնեմ նրա քարերին ու թելամ այնտեղ, մորմոքամ այնտեղ, սեղմիր ադամդ, դու ոչ մեկի մոտ բացեի բաց լալու իրավունք չունես, թեկուս վիրավոր, թեկուս արնակամ, զենքերդ տալու իրավունք չունես,
ով հայ ժողովուրդ, ինչ էլ որ լինի, վերջին զինվորդ էլ ընկնի արնակամ, քո ժողովրդի հավերժությանը չհավատալու իրավունք չունես։ Սիրելի հանդիսատես, այսքանով ավարտում ենք այսօրվա հանդիպումը և ծննդյան օրվա այս յուրատեսակ արարողությունը։ Շնորհակալություն բոլորիդ, որ ներկա էիք, հուսանք ձեր հուշերի այն կապույտ ծիրուն կտանեք Արմենի և Ռուբենի մասին գեղեցիկ հուշեր, և նրանք կապրեն նաև ձեր հոգում, դա է նրանց հավերժության խորհրդանիշը։ Բարի գիշեր և խաղաղ լուսաբացներ բոլորիս։